Վերջերս համացանցում հայտնվեց մի տեսահոլովակ, որը լայն տարածում գտավ հասարակության կողմից։ Շատերին էր հետաքրքիր, թե ով է այն աղջնակը, որ այդքան գեղեցիկ կատարում է հայրենիքին նվիրված երգը։ Փոքրիկ երգչուհին Լիլիթ Հակոբյանը, ընդամենը 14 տարեկան է, ավարտել է երգի պետական թատրոնը, սա նրա առաջին երգն ու տեսահոլովակն է։ Երգը գրվել է պատերազմից հետո, Լիլիթը ցանկություն է հայտնել երգ ունենալու մասին և հետաքրքրականն այն է, որ երբ նրան հարցրել են, ինչ երգ կցանկանաս կատարել, նա միանգամից պատասխանել է. Հայաստանի մասին եմ ուզում երգել, չեմ ցանկանում այլ թեմատիկայով երգ երգել։ Երգի երաժշտության հեղինակը Հայկ Գևորքյանն է, խոսքերի հեղինակը՝ Ավետ Բարսեղյանը։ Տեսահոլովակը նկարահանվել է և Հայաստանում, և Արցախում, ռեժիսորը Վահե Հարությունյանն է, իսկ երաժշտական պրոդյուսերը Էդգար Ալեքսանյանը։ Այսչափ դրական արձագանքներից հետո հիմա Լիլիթը պատրաստվում է իր երկրորդ երգը ներկայացնել լսարանին։ Հիմա տարվում են նախապատրաստական աշխատանքները։ Երակետ բլոգի ընտրություն վերջինիս հայրիկը Գուրգեն Հակոբյանը խոստովանել է, որ երգի երաժշտությունն արդեն պատրաստ է, իսկ բառերը Լիլիթը չի հավանել, հիմա նոր բառեր են գրվում։ Չնայած նրան, որ Լիլիթը շատ է սիրում երգել, նա հետաքրքրված է օտար լեզուներով, և այս պահին նա սովորում է օտար լեզուներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։